հանդիպման գլխավոր մրցավարը արդեն տալիս է խաղի մեկնարկը։ Կենտրոնում հատկապես իր ֆուտբոլիստներից պահանջել առավելագույն կենտրոնացում։ Աչեզրով է գրում Նոհան, Արարատը մտավ Տուգանը հրապարակ, փոխանցում է և պոկեց 3 միավորը։ Փոխանցում է կենտրոն, Չանչարևիչը սխալվում է, չկարկաների խախտում, շարունակում է Նոհան ճնշում գործադրել և նման ֆուտբոլիստի արկայությունը մեկնարկային կազմում, ընդհանրապես կազմում լավ տարբերակներ է տալիս։ Մարկո Միլինկովիչ Տուգանը հրապարակի մատույցներում է, լավն է փոխանցումը, գոմե, վտանգավոր է։ Ու հիմա հասկանանք այս մեկը ինչպես կօգտագործեն։ Փոխանցումը բարձրից վտանգավոր է, այս անգամ էլ Շահատունին, ի դեպ Արարատ նետում է Տուգար, մրցավարը թույլ է տալիս, Եդիգարյան հերրվից է հարվածում, երջապես մրցավարը թույլ է տալիս շարունակել հանդիպումը, փոխանցումը և դրա համար հիմնական ծանրաբեռնացությունը տեղափոխեցին Եզեր, վտանգավոր է արված, ված ուղարկում է աջ Եզեր, Արարատ, վտանգավոր է արված եւ կերպով նկատվում է, բայց երբեմն խոտանը, երբեմն հսկայական ճնշումը միմյանց նկատմամբ վտանգավոր է Արարատ։ Դեռ շատ բան կարող է փոխվել այս խաղում, խոսում ենք դեռ այն ամենի մասին, ինչ տեսնում ենք խաղադաշտում։ Իսկ դաղ են անում, գրեթե երկար փոխանցումներ չկան, հիմա խլեցին գնդակը Մարկի եւ շատ հետաքրքիր վիճակագրություն է, բայց գրեթե վստահ եմ, որ Նոան դիպուկ հարվածով դեպի գուցե տարբերակները ավելի շատ լինեին եւ ավելի վտանգավոր գրող էր։ Վտանգավոր է Չանչարևիչ, աննկատ Մայրովիչը դուրս է գալիս եւ 1-0, այ քես հետաքրքիր զարգացում, երբ մրցավարը ավելացրել էր 2 րոպե, ասացինք, որ Նոան դեռ 2 րոպե ունի առաջին խաղակեսում գոլի հեղինակ դառնալու համար, ու խնդրեմ, Մաքսի Մայրովիչի առաջին հարվածից հետո գերազանց է խաղում Չանչարևիչը, բայց երկրորդ հարվածի ժամանակ Դմիտրի Գուզի ոտքերի արանքով գնդակը անցավ եւ բազմափորձ ֆուտբոլիստը չկարողացավ չեզոք կաստել։ Տեսնենք ինքնապատկերը, շատ լավ կասեցրեց, այ դեպ նաեւ գոլ էր, որտեղ իր մեղավորությունը ուներ օգնեն Չանչարևիչը, այո դիրքը մոտ էր, բայց այն ուղղությամբ ընթացավ գնդակը, որին պետք է պատրաստ լիներ նաեւ դարպասապահը։ Փորձում է տեղափոխվել կենտրոն, Մայրովիչ Սպատարու թողեց խաղակերոջը, արվածապաններից Արտյոմ Պոտապովը եւ Սեվա Կասլանյանը, վտանգավոր է, հեռացնում է գնդակը հիմա բոլոր բարձրասակ ֆուտբոլիստները Տուգանային ունեն, վտանգավոր է Շահատունի, Ալֆենս Կոջոկասը եւ Կարապետ Մանուկյան նորից գրողում են, Բորիս արվածում է, Արարատ Արմենիայում է ժամանակին հանդես եկել, փոխանցում է կենտրոն, հարված, տում երկրորդ հարկում հաղթելով հարվածել էր դարպասին, Եդիգարյան Էրատ այսօր Վանի հետ է խաղալու, փոխանցում, հարված ներկայացավ, Աչեզրով են գրում, փոխանցում է կենտրոն, Շահինյան բարձր է հարվածում, Կոջոկասեն է պատրաստվում մտնել խաղադաշտ Ալաշկերտի կազմում, իսկ այդ ոչ-ոքին առաջնությունում երրորդ անընդմեջն էր Նոայի համար, Վանի հետ 0-0 խաղացին, Ուրարտուի հետ էլ գրանցեցին 2-2 հաշիվը և տեսնում եք ինչ է տեղի ունենում, ուղակի հրաշալի է, ֆանտաստիկ կատարում Եվգենի Օանչայի կողմից, ով կմտածեր, որ նման դիրքից հնարավոր է գրավել դարպաս, խնդրեմ կրկնապատկերը, երկար չմտածեց, Օանչան ուղակի վերցրեց եւ հրաշալի կատարում եւ դարպասապայի սխալը այստեղ էլ, հերթական անգամ հիացեք, ուղակի ֆանտաստիկ հարված եւ ինչ էր անում, Արենը շարունակում հանդիպումը, հիմա գրողում են Շահինյան, փոխանցում արված եւ հաղթանակից հետո վաստակում է 33 միավոր, դուրս է գալիս 5-րդ տեղ եւ շրջանցում է, մենք չտեսանք, ավելի շատ տեսանք Նոա, որը կազմակերպված է արխիվի գծում, եւ տեսանք Ալաշկերտ, որը կադրային լուրջ խնդիրներ ունի եւ այդ լուրջ խնդիրները իրենց ներգործությունը թողնում են, է կատարում Ձախիեզեր, Շահինյան խապս է տալիս, հարված եւ մական այսպիսի իրավիճակներում պայքարեցին, վտանգավոր է Շահինյան, արվածում է եւ պարտավոր է ուղակի գրավել դարպասը հիմա Նոան, եվս մեկ գրող։